Seni barikamlar met koktikte ve şanti yeterim. Hacır in yürü tasdimek amya arsen manuçerem mi? Bunu şat haytmeye rusastanı daşını sunum. Yes bastayım bu rima şat. Uşat haytı kadarına mezmot hayastanım. Aveli nasem. Şat şutur naksir. Համաշխարհային ճանապարհը հայտնի դառնալու եւ այնքան ուրախ եմ որ այդ ճանապարհը կսկսվի այստեղից մեր մոլորակից ուրեմն բարձր ծափարություններով դիմավորենք Բարև ձեզ։ Ողջույն։ Դենք իշնենք, զրուցենք։ Գնացք։ Խնդրեմ։ Արսեն ջան, չի նեղվի, որ ընդեղ մենակ մնաց։ Չէ։ Կներես, շուտով կգանք, լավ։ Լսի, ես խաղալիք էր, էր ինչը, որ նոր մենք տեսանք։ Հա, իմ փոքրիկ խաղալիքն է։ Դա քո փոքրիկ խաղալիքն է, պարզա։ Իսկ չեր ցավում։ Հիմա արդեն չէ։ Դա, արի սկսենք ամենասկզբից, որտեղից ես մեզ հյուր եկել։ Ռուսաստանից Ռաստովից եմ եկել։ Նույն ձև ես եկել։ Մոտավորապես։ Ինչից սկսվեց, որ հանկարծ պարզեցիր, որ դու պետք է մեքենաներ քաշտաս, այն էլ այդքան մեծ, այն էլ վզով։ Պապայիս վրով էլ ավտո, ինքը պարկում ավտո, դա ավտոն էլ իրան ցենց անցնում է։ Մամաս էլ անվախ մազերով վագոններ էր քաշում։ Գիտես, դա միայն հարգանքի արժանի ձեր ծափարությունները ու ատենց անցնում ձեր օրը։ Հա։ Հասկան պապան պարկում է մեքենաների տակ, մաման վագոններ է քաշում, դու էլ վզով ավտո։ Իսկ հասցնում ես դպրոց գնալ։ Այո, ես ամեն մի քաղաքում գնում եմ դասի։ Ամեն մի քաղաքում, իսկ ինչի ամեն մի քաղաքում։ Մեր ցիրկով մենք տարբեր քաղաքներով ենք քշում։ Փաստորեն դու կրկեսի դերասան ես, արտիստ։ Իսկ որ քաղաքներում ես եղել։ Պաչտի սա Ռուսաստանը քշել։ Իսկ երբ եք գալու այստեղ։ Ես որ մեծանամ հաստատ կգամ։ Կարծում եմ կսպասեմ, բայց ես կարծում եմ որ այն մարդիկ, որոնք որ պատասխանատու են նրա համար, որպեսի կրկեսը գա հասնի նաև Հայաստան, այսօր քեզ տեսնելով ու քեզ հետ ծանոթանալով ավելի կարագացնեն այդ պրոցեսը։ Որ առարկաներն են քեզ ավելի դուր գալիս դպրոցին։ Մաթեմատիկան, իմ ամենասիրած դասն է։ Ֆիզկուլտուրան։ Նկարչություն։ Սերը դեպի մաթեմատիկան օգնում է քո արտիստական կյանքում։ Ես բիզնես ունեմ։ Վաո։ Հա, փուչիկներ եմ ծախում, խաղալիքներ եմ ծախում ու իմ մաթեմատիկան ինձ շատ օգնում է։ Էդ են փուչիկներն է, որ այսպես փչում ես, հետո իրանցից ձիուկներ ես սարքում եւ տարբեր տեսակի ես բաներ։ Իսկ ինչի՞ չընտրեցիր ժանգլորի մասնագիտությունը կամ շունիկներ վարժեցնողի։ Ես համ շուն եմ վարժեցնում, համ ժանգլիրով եմ կարամանեմ, բայց ես իմ ամենասիրած գործն է։ Fire show-ն է գերասկուտերը։ Fire show-ն է գերասկուտերը։ Դու ես մենակ ես եկել։ Չէ, իմ պապան, մաման, ախպերս է, հետս։ Բա ինչ լավ է, որ պապան ու մաման ասեն, որտեղ ես շատ հարցեր ունեմ պապային եւ մամային, բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ, որ մեզ հետ եք։ Հրե շոու, ասկին կրակներ, վզով ծանրություններ, քաշտալ, ավելի վտանգավոր բան չկար երեխայի համար գտնեի։ Ճիշտ ասած, մեր ընտանիքում բոլորը սիրում ենք վտանգավոր համարներով աշխատել։ Երևի դա է պատճառը, որ երեխան էլ ուզեցա զբաղվի ինչ-որ մի վտանգավոր բանով։ Ինքն է ընտրել այս համարը։ Գերասկուտերը ինքն է շատ խնդրել, մենք նվիրել ենք։ Հետո փորձեց մաման, պապ, կլինի ես փորձեմ կրակներով։ Չէ, Արսեն ջան, չի լինի, դժվար է։ Դու նկարես։ Կրակով շատ դժվար է, շատ լուրջ է։
Բայց փորձեց, ստացվեց։ Արսենի ներկայացմամբ դուք էլ հանես չի, որ հասարակ ուղակի շունիկների հետ կերակրում եք կամ խաղացում եք։ Բավականին բարդ բան էր, հայրիկ վրա մեքենաներ են գնում գալիս, դուք էլ մազերով գնացքներ եք շարտեղ աշարժում։ Այո, դա եղել է շատ վաղուց, եղել եմ շատ, ու աղջիկ ժամանակ։ Այսինքն ես վերջին։ Այո, շնորհակալություն։ Բայց հիմա ես զբաղվում եմ կենդանիներով, շներով վարժեցնում եմ շների, իհարկե մազերով մեքենան ես քաշում եմ։ Հիմա անդրադառնանք հայրիկին։ Հիմա պատմի ինքը, հա։ Եթե կարելի էր, որովհետև ձեր վրայով ես հասկացա, որ երթևեկությունը որևէ քաղաքում ձեր վրայով է գնում գալիս։ Դե այդ հնարքը երևի մի 20 տարի է ես անում եմ արդեն։ Ես պարկվում ավտոմեքենան վրայովս անցնում եմ։ Դա Կրկեսի հետ կապված հանգամանք էր, մենք եկանք հյուրախաղերի, Կրկեսում պետք է աշխատեի մի 1000 մարդ, самый сильный человек планеты։ Իրանք չպայմանավորվեցին տնօրենի հետ, ինքը գնաց, մենք էլ եկանք, ինքը ասաց, «Սենց հնարք կա, պիտի անես»։ Ես ասացի, «Ես երբեք չեմ արել դա»։ Համոզեցին։ Դե ես միջի մեքենա անել եմ, ես շատ վաղուց լավ հնարքներ եմ արել, ես Գինեսի գրքի մեջ եմ գրանցվել։ Հնարքներ եմ արել, որ միջև այսօր էլ դեռ ոչ մեկ չի գրկնում։ Ինչպիսին եք տեսնում Արսենի ապագան։ Ինքը արդեն շատ լավ մարդ է, ու մենք իրան շատ վստահում ենք այս համարը, որովհետև շատերին հարց է առաջանում, ախր չէ, որ դա երեխա է, դա կրակ է։ Ինձ մոտ էլ այդ հարցը առաջացավ, տեսեք։ Ես այնքան վստահ եմ իմ երեխայի վրա, ուզում եմ դա անպայման ասել, որ թող շատերը լսեն, մենք վստահում ենք այս համարը, վստահում ենք կրակը։ Գիրոսկուտերի վրա, այլևս ոչ մեկ չի անում, ես ուրվադրությամբ գիրոսկուտերի վրա։ Ֆայր շոու անում են, բայց ոչ գիրոսկուտերի վրա, ու ես համոզված եմ, որ ինքը երևի առաջ կգնա։ Իսկ փորձել եք նույնպես դիմել Գինեսի գրքին Արսենի համար, որպեսզի գրանցեն ամենաերիտասարդ նման բաներ անողը։ Մտածել ենք մենք այդ մասին, և ինձ թվում է ամեն ինչ մեզ մոտ կստացվի։ Ես կարծում եմ, որ հիմա մեզ նայում են շատ ու շատ, չեմ սխալվում ասելով, միլիոնավոր հեռուստադիտողներ, աշխարի տարբեր անկյուններում հայ հեռուստադիտողները, որոնք որ նույնպես ես վստահ եմ, տեսնելով այսօր ինչ որ կանի մեզ համար Արսենը, իրենց օգնությունը նույնպես կարող են ցուցաբերել, ու միասին այդ հարցը լուծենք, որտեղ մի տեսակ ինձ համար այդ ինչի այն տղեկը պետք անեն, մեր տղեն չպետք է լինի Գինեսի գրքում։ Բաղը մյուս օրը համաշխարային բեմերում, համաշխարային կրկեսի մանեժներում, երբ որ կհայտարարեն Արսեն Մանուչարյան, բոլորս այսպես կնայենք մեր կողքերը, կասենք մեր տղերը։ Այ կան համարներ, որ ասենք դու դուրս ես գալի կրկեսի մանեժ, ու լինում ես ոչ թե մենակ, այլ լինում են քեզ հետ նաև գործընկերներ։ Համարները ես մենակ եմ անում։ Բաղջիկներ։ Իրանք էլ դուրս են գալիս, ու ասենք աղջիկներ ասենք բաներ անում։ Չէ, հալոր չէ։ Ժամանակն է։ Իսկ տարապես ինչպես են քո հարաբերությունները, ասենք, ընթանում աղջիկների հետ։ Դե, հալոր։ Մազերի քաշելու process-ից անցել ես առաջ։ Չէ, ես այնպես բաներ չեմ անում։ Բրավո։ Այնպես բան вообще չի կարելի անել։ Համաձայն եմ քեզ հետ, լիովին։ Դե մեկ-մեկ դիտես ես դպրոցում կատարեք, որ հա, ես քաշելու դաբար եմ ասում։ Բայց այն ժամանակ շատ փոքր էի, դա երկրորդ դասարանն էր, դրանից հետո էլ չեմ արել, խոստանում եմ։ Դու ինչպես ես ստում քո վաղվա օրը։ Ես вообще ուզում եմ դառնամ ցիրկի դիրեկտոր։ Ահա, ինքը։ Ահա։ Այդ դեպքում արի պատկերացնենք, դու արդեն կրկեսի տնօրեն ես, ամենաամենան, ես էլ եմ սկսնակ դերասան եմ, եկել եմ քեզ մոտ, ընդ որում ասեմ, բարև ձեզ, պարոն Մանուչարյան։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ դուք ինձ վերցնեք աշխատանքի ձեզ մոտ։ Ինչ չեք կարում անեք։ Ես կարող եմ խոսել։ Վիդուշի կարակ լինեք։ Ոայ, կարող եմ իհարկե։ Մի բան տվեք վիստի անեմ։ Հա, կարակ մեր ծրագրան սա բարեք։ Շատ լավ, բայց գիտեք, ես շատ կուզեի լինել ծաղրացու ձեր դեմ։ Ես կարամ ձեզ ժանգլիերոն ես սովորացնեմ։ Լուրջ, միմյան շնորհակալ կլինեմ, Արսեն, միշտ երազել եմ ժանգլիրը անել։ Ինչով ենք անելու այդ ժանգլիրը։ Գնդակները կբերեք։ Ապա բերեք գնդակները։ Արսեն, բայց այդ երեքը երկու հատ չէ։ Հա։ Էստի շատ հեշտ է անել։ Իսկ հիմա կարող ես այդ անելով վեր կենաս։ Գաս առաջ։
հիմա նույնը պետք անեմ ես։ Առաջուց մի հատ եք եկալում։ Հոպ։ Ձերս ձեր։ Ամենահեշտ բանն է։ Հետո վերցնում եք երկու հատ։ Վերցրեք։ Այս է սենց կցում եք ստե, հենց գալիս ստե, հասնում ստե, եսի բռնում եք, ես էլ կցում եք, ես մի ձեր։ Մեկը բռնեցի ամնահետս։ Առաջի անգամ էլ որ ոչ մեկ տենց չի կարասը։ Չէ, ձերից ձեր չի կարելի անել, են մեկն էլ պետք է գցել։ Ոչինչ իրոն թաքցնել ձեզ ուզում ես։ Այ, ավելի լավ է։ Առաջ ու երկու հատ են սովորում եք, հետո այսի կցում եք, հենց որ գալիս է ասնում ստե, այսի առաջ եք բերում։ Այսի բռնում եք, ես էլ կցում եք ստե։ Այսի հենց ստե։ Ուրեմն գիտես ինչ կա, ես դու, ես քո գնդակները, դու ինքդ էլ արա, խնդրեմ։ Ես տենց հասկացա, արսեն իսկ որ մեկն էլ ստեղ դնես, իսկ սրանցով ծենց անես։ Քիտ ես փոքր ա։ Էլ մի, իմը մեծ ա, իմը կանգնի ա։ Չի կանգնում։ Բայ կարևոր կարող ես, խնդրեմ։ Հիմա սերի բարեկամեր, դուք կտեստեք, ուզում ասեի փոքրիկ, բայց սխալվեցի, դա փոքրիկ հրաշք չի, դա ուղղակի հրաշք է, ինչ որ մենք այսօր ձեզ հետ միասին կդիտենք, բեմը քննում ենք։ Տասնմեկամյա հրե արքա Արսեն Մանուչարյան։
ամենահասարակ բանը, որ ես կարող եմ ասել, դա բրավոնա, որը շատ քիչ է այն ամենի համար, ինչ որ մենք հիմա տեսանք։ Ես գիտեմ, որ քո հավաքածուի մեջ դեռ կլինեն ոսկե գավաթներ, ոսկե մեդալներ, պատվոգրեր, բայց սա էլ մեր մոլորակինն է, թող լինի քեզ մոտ։ Շնորհակալություն։ Ուսում եմ, որ սկիզբ հանդիսանա ավելի մեծ ճանապարհների և պարգևների։ Իսկ քանի որ դու ընտրել ես մի ճանապարհ, դա կրկեսի ճանապարհն է, արտիստի կյանքը, ու ճանապարհորդելու ես աշխարհով մեկ։ Դա համար ուզում եմ քեզ հանձնել այս ատլասը։ Շնորհակալություն քեզ, բարձր ծափահարություններ, միշտ որ հանդիպում։ Շատ սիրելի բարեկամներ, շատ սիրելի հեռուստադիտողներ, ես կարծում եմ, որ բացին այս, որ մենք հավաքում ենք, զմայլվում ենք մեր փոքրիկների հրաշք տաղանդներով, բացի դրանից պետք է ամեն կերպ սատարենք, որպեսզի մեր երեխաները հասնեն այնտեղ, որպեսզի իրենց երազանքները ի կատարածվեն։ Ու դա կարող ենք անել մենք այստեղ մեր մոլորակում ձեր օգնությամբ։ Մի անգամ էլ ծափահարություն բոլորին։